Ժամը 9-ը հեսաճերմաչափումները կատարել եմ։ 1-ը ժամը 4-ին պետք է լիներ, 4-ին էլ ճերմաչափումները կլինի։ Երկու ամսվա դադարից հետո աշխատանքի վերադարձած վարորդների օրը հիմա ջերմաչափվելով է բացվում։ Տրանսպորտը կյանք է վերադարձել նաև այս պայմանով։ Իմ ջերմությունը 35.6։ Պատրաստ եք երթևեկության։ Այո։ Եթե բարձր ջերմություն չկա, ուրեմն կարելի է գիծ մտնել, սպասարկել միայն դիմակ ձեռնոցով ուղևորներին։ Մտնում է, որ մեկու մեջ, որ չեն դնում, բան, ասում են, չարության հետ կապի, բան, դասում ենք, չի կարելի, բան, ասենց, հասկանում են, դնում են, բան են անում, կիսատ են դնում։ Աշխատանքային օրը առաջվա պես սկսում է 7:40-ին։ Մեքենաներում միայն ավելացել են ախտահանող նյութերը ուղևորների համար, իսկ մեքենան արտակարգ պահանջով ամբողջությամբ ախտահանում են օրը 2 անգամ։ Ամեն իրիկուն ախտահանվում է ու կանգնում է բանը, գարաժ ավտոմեքենան։ Ընթացքում էլ, եթե չեմ իմանում, այսօր առաջի օրն է, չեմ իմանում, ընթացքում էլ կարողանեցի, որտեղ միջև էս բայրը պասաժիրներին իջացնում էին, ախտահանում էին, նորից շարունակում էին։ Կանգառներում էլ ավելացել են ոստիկանները, հսկում են, որ ուղևորները լինեն այնքան, որքան կա նստելու տեղ։ Նստատեղ միշտ եղել է, այսօր առաջի օրն է, մարդ չէ եկել։ Ուղևորները քիչ են, բայց կարոտել են երթևեկության վարպետներին, ինչքան էլ անվտանգ լինի հասարակական տրանսպորտը, մեկ է, կողքի երթևեկելով վարակվելու վախը էլի կա։ Աննա Հովանեսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։